Ես ողջունում եմ գործարարալիքին միացած մեր բոլոր լսողներին եւ դիտողներին, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ մեզ 106 եւ 5 հաճախականությամբ եք դուք լսում։ Թվային հարթակներում եւս կարող եք դիտել մեր բոլոր հաղորդումները եւ հատկապես ցանցի մարդիկը, որը հենց այդ հարթակների հետ կապ ունի ուղիղ անմիջական, այս պահին մենք այդ հաղորդումն ենք սկսում, մեր տաղավարում Անժելա Մալոյանն է, կավե բրենդի հիմնադիր եւ բլոգեր։ Անժելա ջան, բարև ձեզ։ Ողջույն Մոնիկա ջան։ Շնորհակալ եմ, որ դուք ժամանակ գտաք ու եկաք այստեղ պատմելու ձեր պատմությունը, ձեր բրենդի պատմությունը, բայց ձեր անձից երևի մենք սկսենք, ով է Անժելան իր խառնվածքով, տեսակով, մասնագիտությամբ, փորձենք ձեզ բացահայտելով գնալ բրենդի բացահայտմանը։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, Մոնիկա ջան։ Եվ որպես ինձ բնորոշող կարճ նկարագիր կասեմ, որ չափազանց ակտիվ, աշխատասեր, ընդամենը 26 տարեկանում ահագին բաներ հասցրած արած մարդ եմ, ով տեղում դոփելը բացառում է կյանքում, այս որպես կարճ ինտրո էր իմ մասին։ Աշխատում եմ, ունեմ հիմնական աշխատանք, բայց հիմնական աշխատանքից զատ նաև տարիներ առաջ ստեղծել եմ իմ բրենդը, ինչպես նշեցի, կավե բրենդը, որը 2020 թվականից է, որ գործում է։ Դեռևս երկրորդ կուրսում էի, եթե չեմ սխալվում, երբ անընդհատ ինչ-որ փնտրտուքի մեջ էի, որովհետև հիմնական աշխատանքից զատ երկրորդ կուրսից արդեն աշխատում էի բանկերից մեկում, անընդհատ փորձում էի գտնել ինչ-որ մի բան, որը որ կլինի նորություն, որը որ շուկայում չի լինի, ու շուկան անընդհատ ուսումնասիրելուց հետո գտա տատանվում է երկու տեսակի բիզնեսի միջև, կամ էպոքսիդային խեժով աշխատանքը, կամ կավով աշխատանքը, ու վերջնարդյունքում կանգ առա կավի վրա, այսպես ասած։ Այդ որոշումը ինչպես եղավ, որ այ կավով պիտի անել, բիզնես պիտի անել, ի վերջո կրթություն այդ մասով ունեցել եք, թե հենց այդ պահից որոշել եք ու սկսել եք ուսումնասիրել։ Կավի հետ կապված կրթություն չեմ ունեցել, նկարչական բացարձակապես ավարտել եմ Պետական համալսարանի տնտեսագիտական ֆակուլտետի կառավարում բաժինը, ու իրականում համալսարանում ստացած գիտելիքները մեծ հիմք էին ու բավականին մեծ ազդեցություն թողեցին բիզնեսի կառուցման, ստեղծման ու ընդհանրապես կառավարման համար, բայց որպես այդպիսին ոչ կավագործ եմ եղել, ոչ նկարիչ, ասեմ ավելին շատ վատ եմ նկարում նույնիսկ։ Չի երևում։ Ու բոլորը մտածում են, որ հաստատ ինչ-որ նկարչական կրթություն ունեմ, բայց ես օրինակ պատրաստում էի հաղորդումից առաջ, որ անպայման ձեզ պիտի հարցնեմ նկարչական տաղանդը որտեղից է գալիս, որովհետև ամեն դեպքում կերպար ստեղծելը դա հենց նկարելու շնորհք պիտի ունենալ, չէ՞։ Նկարելու հետ կապված իրոք կրթություն չունեմ, ավելին ասեմ, կավի հետ կապված էլ ինքնուս եմ, երբևէ ինչ-որ դասընթացների չեմ մասնակցել, որովհետև ձեռագիր ստեղծելն էր իմ գլխավոր նպատակը, այսինքն ոչ թե կրկնօրինակումը, այլ ստեղծել մի բան, որը որ կլինի հենց իմ ձեռագիրը ու մարդիկ թե անձի բրենդինգի, թե մնացածի շնորհիվ կնույնականացնեն ինձ հետ։ Ու կավի հետ կապված ամենասկզբում, երբ որ որոշում էի ինչ-որ բիզնես սկսել, դե բնականաբար դեռ ուսանող էի, ընդամենը 18 տարեկան էի, բյուջեն բնականաբար շատ մեծ չէր ու բավականին քիչ էր, ու բիզնեսը սկսել եմ երևի ընդամենը 5-ից 10,000 դրամով, երբ որ նյութերն եմ գնել, ու անընդհատ ինտերնետով ռիզերչ անելով, անընդհատ շուկան ուսումնասիրելով գտա մի քանի տարբերակներ բիզնեսի, բայց Հայաստանում ինչը որ կունենար պահանջարկ, ինչը որ կունենար սպառում, ու ես հեշտությամբ կգտնեի իմ թիրախային լսարանը, հենց կավինն էր։ Ես նայեցի մի քանի կային արդեն իսկ արտադրողներ, ովքեր որ զբաղվում էին այդ ամենով, բայց դա այն չէր, ինչ որ ես պատկերացնում էի, ու այն չէր, ինչը որ ես կարող էի տալ հաճախորդին։ Այ ասում եք, որ որոշակի գումարով սկսեցիք այդ հումքերը գնել, ամեն դեպքում դրա համար էլ է գիտելիք պետք իմանալ, թե ինչ է պետք, ինչ է անհրաժեշտ, որը որից հետո, ինչին ինչ խառնել, որպեսզի օրինակ այս նյութը ստացվի։ Այդ ամենը ամբողջը ուսումնասիրության արդյունք է եղել, այսինքն փորձել եք ինքնուրույն փորձել, դե ոչինչ չստացվի, բայց դուք փորձել, թե ամեն դեպքում ինչ որ մեկը կողքից աջակցել է, օգնել է։
Անընդհատ փորձել եմ իրականում շատ դեպքերում վառել եմ կերպարները վառարանում, ինչև համապատասխան ջերմաստիճանն եմ գտել եւ այլն, ինտերնետով եմ շատ նայել, բայց այդ ամենը կավով աշխատանքը այն ինչ որ դու պիտի վերցնես ձեռքդ, ինքդ պիտի անես, որպեսզի բոլոր նրբությունները կարողանաս նկատել ու բավականին շատ ֆեյլեր ունեցել եմ, շատ ձախողել, եղել է որ վերջի պահին ինչ որ խնդիր ա եղել, այդ ամենը, բայց փորձի շնորհիվ, տարիների աշխատանքի շնորհիվ ու անընդհատ փորձելու շնորհիվ ա եղել, որ հասել եմ այն կետին, որ արդեն ինքս էլ ունեմ աշակերտներ, դասավանդում եմ ու չեմ կարծում, որ ինչ որ մեկ վարպետներից կկարողանար թեկուզ Հայաստանում տրամադրել ինձ այն ինֆոն, ինչը որ ես հիմա ունեմ ու իմ փորձի շնորհիվ եմ ստացել, որովհետև հենց իմ պոլիմերային կավով աշխատող վարպետներ այդքան շատ չկան այստեղ դեռ։ Իսկ համալսարաններում այդ ուղղությամբ տեղյակ եք կրթությունը ինչ մակարդակում առհասարակ կա, չկա։ Համալսարանների, եթե չեմ սխալվում, դեռ հենց պոլիմերային կավով չկա ինչ-որ աշխատանքներ կամ ուսուցումներ, բայց հիմա դպրոցներից ու մանկապարտեզներից կամ ինչ-որ այլ ուսումնական հաստատություններից առաջարկներ ունենում եմ դասավանդելու, ուղղակի այս պահին այդքան ժամանակի առումով այդքան ռեսուրս չունեմ տրամադրելու համար այդ ամենին, բայց հուսամ, որ շուտով արդեն աշխատակիցներ կունենանք, որովհետև մեր առաջիկա պլանավորման մեջ կա այդ ամենը ու աշխատակիցները, ովքեր կզբաղվեն արդեն հիմնական պատվերներով, թե մեծաքանակ, թե մյուս պատվերներով, արդեն ես ավելի շատ ժամանակ կունենամ այդ ամեն ինչի ու տարածման վրա ծախսելու։ Երբ սկսեցիք արդեն կերպարները ստեղծել, առաջին իսկ փորձից սկսած դուք որոշեցիք, որ Instagram-ում պիտի ներկայացված լինի այս ամենը, թե որոշակի ժամանակ անցավ ու նոր որոշումը եղավ նաև ցանցում ներկայանալու։ Առաջին բանը, որ արել եմ, նախքան վաճառքը եղել է Instagram-ի էջը, եղել է մարդկանց արդեն իսկ, այսպես ասած, տրամադրելուն, որ նոր պրոդուկտ է լինելու եւ այլն, ու կարծում եմ, որ հիմա ապրում ենք այն ժամանակաշրջանում, երբ ցանկացած բիզնեսի դեպքում մարքեթինգը եւ սոցցանցերում հանդիսանալը վաճառքները ապահովելու հիմնական գործիքներից մեկն է։ Բայց երբ դուք սկսում եք այդ ժամանակ, կարծում եմ այդ թվականներին այդքան էլ ակտիվ չէր, վերջին մի քանի տարին է, որ շատ ակտիվ է։ Այդքան շատ ակտիվ չէր, բայց իմ վաճառքը միայն եղել է Instagram-ով է եղել ու հիմնականում Facebook-ով, Facebook ու Instagram-ի վրա է շեշտը դրված, հետո արդեն ավելացվեց նաև TikTok-ը, որը որ այդքան այն հարթակը չէր, որտեղ որ ես շատ կուզեի ներկայացնել պրոդուկտը, բայց այնտեղ ավելի շատ հաջողություն ի զարմանս ինձ գրանցվեց, որովհետև, չգիտեմ, ալգորիթմների շնորհիվ ավելի շատ դիտումներ էր հավաքում իմ վիդեոները։ Ու այդպես, բայց Instagram-ը հիմնական գործիքն է վաճառքներ ունենալու, որովհետև առանց դրա ու առանց ալգորիթմներին ու մյուս իրեր գործիքակազմին, չգիտեմ, գովազդներին, թիրախային լսարան գտնելուն եւ այլնին առանց տիրապետելու ուղակի վաճառքների թիվը չի լինի այն, ինչը որ ակնկալելի է։ Այն պատկերացումները, որ ունեիք բիզնես սկսելուց առաջ եւ այն ինչ որ եղավ իրականում, արդյոք համահունչ էին եւ համընկնում էին միմյանց հետ, թե այլ էր լրիվ։ Իրականում պատկերացրել եմ ավելի հեշտ, որովհետև պատկերացրել եմ, որ չի լինի պահանջարկը այնքան ինչքան որ կար թեկուզ նախորդ տարիներին, որովհետև միայնակ այդ պահանջարկը բավարարելը ինձ համար բավականին մեծ խնդիր էր, որովհետև զբաղվում էի հիմնական աշխատանքից ու դասերից հետո այդ նախորդ տարիներին, իսկ հիմա արդեն քանի տարի հիմնական աշխատանքին զուգահեռ, որովհետև հիմնական աշխատանքը թողնելը չեմ դիտարկում։ Ինչու՞։ Միշտ աշխատել եմ ես միջազգային կազմակերպություններում ու մեծ կազմակերպություններում ու գրասենյակային աշխատանքը, այդ առօրյան, այդ եռուզեռը մրցակցությունը դեռ ինձ շատ է գրավում։ Հուսամ, որ երբ արդեն իմ կազմակերպությունը կլինի բավականին մեծ թվով աշխատակիցներով, արդեն կմտածեմ գուցե միայն բիզնեսով զբաղվելու մասին։ Այս պահին ես ավելի շատ շեշտը դնելու եմ B2B-ի վրա, որպեսզի կարողանանք բիզնեսից բիզնես ինչ-որ, չգիտեմ, ծառայություններ մատուցելու վրա։ Ինչն էր դժվար։ Եվ ինչը չհամընկավ պատկերացումների եւ իրականության միջև։
Փորձի պակասը շատ հետ պահեց ինձ մեծ պլաններից, այսինքն երբ հիմա ես հասկանում եմ, եկել եմ վերջապես այն գիտակցության, որ ոչ թե մարդը պիտի աշխատի անընդհատ բիզնեսի վրա ու բիզնեսի շուրջ, այլ պիտի ստեղծի մեխանիզմ, որը որ բիզնեսը կբերի այն կետին, որ բիզնեսը կաշխատի մարդու համար ու հիմնադրի միջամտությունը կլինի նվազագույնը, օրինակ հիմա կամ մի տարի առաջ, հիմա ավելի քիչ ամեն ինչը արել եմ միայն ես եւ մարքետոլոգն եմ ես եւ արտասխանողն եմ նամակների ես եւ պատրաստում եմ ես եւ հաճախորդներ էի գտնում եւ չգիտեմ ինչ որ հանդիպումներ, իսկ այդ ամենը չգիտեմ վաճառքի մենեջերի բոլորի գործառույթը երբ որ մի հոգի անում, բնականաբար այդ ամենը չի ունենա այն արդյունքը, ինչը որ անհրաժեշտ է ու հիմա վերջապես արդեն թե դասընթացների շնորհիվ թե եւ այլն բիզնեսի կառավարման դասընթացներ նկատի ունեմ, արդեն հասել եմ այն կետին, որ բիզնեսը սկսում եմ ավելի շատ ավտոմատացման մեջ դնել, որպեսզի կարողանամ իմ միջամտությունը մաքսիմալ քչացնել։ Այ ո՞նց եք անում դա։ Ավտոմատացումը հատկապես որ ուղղությամբ այս պահին աշխատակից ունեմ նոր, որ պիտի միանա ինձ ու ամառվա վերջ մինչև եւս երկուսը կունենանք երկու աշխատակից, ես այսքան ժամանակ աշխատակցի հետ կապված միշտ շատ զգուշորեն եմ վերաբերվել, որպեսզի այն գիտելիքները, որը որ ես ունեմ, որը որ ես տարիների փորձի շնորհիվ եմ արել ու սովորեցնելու եմ, պլագիատի շնորհիվ ուղղակի արտահոսք չլինի, այսպես ասած, բայց հիմա հուսամ արդեն կստացվի ու աշխատակիցները ներգրավելով արդեն կկարողանան այդ process-ից ինձ գոնե պատրաստման process-ից ինձ կամաց դուրս մղել ու ես կզբաղվեմ միայն վաճառքներով ու մարքեթինգով։ Ամեն դեպքում այդ որոշում կայացնելն էլ է դժվար, որ պատասխանատվության այդ զգալի մասը փոխանցել այլ մարդկանց, հաճախ այդ մարդիկ անծանոթ են պարզապես լինում եւ մի քիչ դժվար է, չէ՞, դուք ո՞նց եք հոգեբանորեն պատրաստվել դրան ու ո՞նց եք պատրաստվում։ Հենց դա էր ինձ երկար ժամանակ հետ պահում աշխատակից ունենալու մտքից, բայց ինչպես նշեցի, քանի որ դասավանդում եմ ու ունեմ աշակերտներ, երկուսը իմ աշակերտներից են, ովքեր որ միանալու են ինձ ու արդեն թե դասերի ընթացքում, թե առհասարակ որ սկսեցինք շփվել, հասկացա, որ այն մարդիկ են, ովքեր որ կկարողանան ինձ հետ համագործակցել ու նաև բնականաբար տեսնում եմ, թե ոնց են աշխատում, ինձ սրտացավությամբ, որովհետև ինչ որ թերություններով կամ ինչ որ փոքրիկ դետալներ, որոնք որ չեն լինի հաճախորդի պատկերացմամբ, ես այդպես առաքումները չեմ անում ուղղակի, որովհետև մարդիկ պիտի ստանան այն, ինչը որ իրանք նախապես պատկերացրել են, հա, ու արդեն գտել եմ այդ մարդկանց, ովքեր որ մաքսիմալ կներդնեն իրենց ուժը, ու հուսամ կստացվի համագործակցելը։ Առաջին կերպարը, ում կերպարն եք ստեղծել։ Շատ հիշվող տպավորված եմ այդ պատվերից, որովհետև ասել թե տանջվել եմ այդ կերպարի վրա, նշանակում է ուղղակի ոչինչ չասել։ Մի քանի անգամ անընդհատ փորձել եմ, չեմ փորձել, բայց հիմա եթե համեմատենք, բնականաբար շատ ավելի թերացումներով է, շատ ավելի այլ աշխատանքեր, օրինակ հիմա երբ որ տիկնիկները հենց դեմքերով են, քիթ, բերան աչքեր, ժամանակին այդ դեմքերը չկային, ուղղակի կետիկներով տիկնիկային էին ավելի շատ։ Բայց այդ ստացվել էր ու չեմ մոռանա այդ աղջիկը ինչքան գոհ էր ու ես եմ որ շատ մեծ վախով էի տրամադրել այդ բաժակը, բայց ստացվել էր։ Ունեցել եմ նաև ձախողում, երբ որ նույն կերպարից 3 հատ էին ուզել, 3 վարդ էին ուզել։ Ես մի վարդը իդեալական ստացվել էր, տարիների փորձով վարպետի աշխատանք է ու մյուս երկուսը ոչ մի կերպ չէր ստացվում։ Ես երևի մի 4 գիշեր տրամադրել եմ այդ վարդերը սարքելուն ու որ դժվարության, բայց արդեն հասա ու դրա ինչ որ տեխնիկան էլ հասկացա, թե ոնց կարելի է, չգիտեմ, օրինակ թերթիկները սարքել այնպեսին, որ մեկը մյուսի նմանությամբ լինեն։ Խոսքով աշխատանքի շնորհիվ, անդադ հղկելու շնորհիվ այդ ամենը արդեն այս պահին տիկնիկները իմ ուզած կատարելագործված տարբերակում են, բայց առաջիկայում էլի ունեմ պլաններ, թե այլ պրոդուկտների հետ կապված։ Դրանք դեռ գաղտնի են։ Դրանք հա, այս պահին չեմ ուզում բարձրաձայնել, բայց Rift Island լինելու ու հիմնական թիրախը լինելու են մայրիկները, իմ էջին էլ բավականին շատ են մամաներ հետևում իրենց համար լինելու հիմնականում պրոդուկտը ու էլի բնականաբար դե նվերի լավ տարբերակ մամաներին, բալիկներին
Հուսամ կստացվի։ Իսկ ամենահարազատ կերպարը եւ ամենասիրված կերպարը, որը ստեղծել եք, ո՞րն է եղել։ Հղիների կերպարը ասում, որ նույնիսկ եթե search անեք, չկա ոչ միտեղ, որովհետեւ հենց հղիի կերպարն ու իր տեխնիկան ես ինքս եմ մտածել, պատվեր ունեի նմանատիպ, որ պիտի փորիկի հատվածը ավելի արտահայտիչ լիներ, ու այդ տեխնիկան մտածեցի, արեցի, իհարկե պլագիատից այս դեպքում մեջ խոսափեցինք, բայց արդեն համակերպվել եմ այն մտքի մեջ, որ Հայաստանում թե օրենքի տեսանկյունից, թե մնացածի զսպվածությունը այդ ամենի, այդ կրկնօրինակումների չկա, բայց միանշանակ երևում արդեն իմ աշխատանքն ու այլ աշխատանքները միշտ տարբերվում է, հատկապես ձեռագործ աշխատանքների դեպքում մենակ ես շատ եմ հանդիպում, ես ձեզ վաղուց ֆանից եմ հետևում, ձեր աշխատանքները շատ գրավիչ են ու ձեզնից հետո շատ եմ հանդիպել, որ նմանատիպ այլ բրենդներ ստեղծվեցին, երբևէ փորձել եք իրենց հարցնել, ինչ արժեքներով են ստեղծում, արդյոք ինչպես են ստեղծում հասկանալու համար տեխնիկան իրենց որն է։ Իհարկե, բնականաբար թե մրցակիցների ուսումնասիրությունը շատ կարևոր է, բայց եղել է դեպքեր բացի նրանից, որ կրկնօրինակում են, եղել է ուղղակի, երբ որ իմ նկարների, իմ աշխատանքների նկարները ուղղակի իրենց էջում են ներբեռնել ու այդպես վաճառք են փորձել անել, բնականաբար չի ստացվել այդ ամենը ու հաճախորդներից շատ են եղել, որ գրել են ինձ ու այդ տհաճ իրավիճակ է ստեղծվում։ Ես իհարկե դեմ չեմ կրկնօրինակմանը, ոգեշնչվելուն ինչ որ մեկից, բայց մեկին մեկ փորձել կրկնօրինակել ես չէի անի անձամբ, որովհետև պիտի հաճախորդին առաջարկես այն, ինչը որ եզակի է, ինչ որ եզակի է, դա ավելի մեծ սպառում բնականաբար կունենա ու գինն էլ բնականաբար դրա համապատասխան կլինի։ Իհարկե, ինչքան ժամանակ եք ծախսում, եթե առաջին օրից մինչև այս պահը փորձենք այդ ժամանակային պատկերը ստանալ, ինչքան էր այն ժամանակ ծախսվում մեկ կերպար ստեղծելու համար եւ այդ փորձի շնորհիվ, չգիտեմ, ավելի հմտանալու շնորհիվ այսօր ինչ է դարձել։ Ժամանակին մոտ ես երևի 7-8 ժամ կծախսեի մի տիկնիկի վրա ու այդ ամենը կանեի ինչ-որ ինտերվալներով, բայց հիմա 3 ժամում մոտավորապես ես արդեն լրիվ տիկնիկը կարողանում եմ պատրաստել, թրծել եւ այլն ու այդ ժամանակի արդեն կառավարումն էլ հենց փորձի հիման վրա է եկել, որ մինիմալի եմ հասցրել ինչ-որ անիմաստ ու ժամանակատար բաների վրա ժամանակի կորուստը։ Բայց ձեր լսարանը ի սկզբանե ընկալել է այն որպես բրենդ, թե պարզապես մարդկանց հետաքրքիր է եղել process-ը նայել, ինչպես են կավի հետ աշխատում, ինչպես են կերպարներ ստեղծվում, թե ամեն դեպքում վաճառքներով հետաքրքրված մարդիկ են սկսել ձեզ հետևել։ Հիմնականում հետաքրքրվում էին սկզբում process-ով, որովհետև նորություն էր process-ի ցուցադրումը, առավել եւս նորություն էր մարդկանց համար, այդ վիդեոները, կարճոլովակները, դե ինչպես դեր էջում է գրված առաջինն եք նա։ Հա, ռիլերն էլ նոր էին արդեն, որ դարձան ավելի տրենդային ու լավ գործիք էին, վիդեոներով ավելի շատ ներգրավեցին հենց պատրաստման ընթացքը, բայց մարդիկ երբ որ տեսնում են անընդհատ պատրաստումը, ինչ որ առիթի ժամանակ բնականաբար արդեն իրենց մտքով անցնում է, որ իրանք հիշում են, որ այս ինչ բրենդը կար։ Ու այդպես արդեն տարածում գտավ ու շատ հիմա թե առաջել հետաքրքրվում են հենց սովորելու հետ կապված, որովհետև որպես այդպեսին, որպես բիզնես կամ կողմնակի եկամուտ բոլորի համար կարծում եմ, որ շատ հարմար տարբերակ է, որովհետև թե տանից, թե հիմնական աշխատանքին զուգահեռ համատեղելի է, ու այդ էր պատճառը, որ շատ աղջիկներ, մամաներ հիմնականում շատ հետաքրքրվածություն ունեին սովորելու, իրենք էլ իրենցը սկսելու այդպես։ Ու հիմնականում շատ են ունեցել աշակերտներ, ովքեր որ արտերկրում են ապրել, դե բնականաբար իրենք երբ եկել են Հայաստան, ամռան այս ամիսներին միշտ ամենայես թեժ ժամանակն է դասընթացների, իրենք միշտ այստեղ սովորում են, այնտեղ արդեն սկսում են թեկուզ էջով ու մնացածով կամ արդեն ունեմ աշակերտ, ով խանութներին է տրամադրում ինչ-որ ստենդով, այստեղ սովորում գնում են այնտեղ բնականաբար դե այնտեղ ավելի շատ ավելի բարձր գնով է վճարում, չգիտեմ, Եվրոպայում, Ամերիկայում բնականաբար ձեռքի աշխատանքը ավելի թանկ արժի ու ավելի մեծ գնահատանքի արժանանում, քան այստեղ,
ցավոք ցանկություն չունեք կամ նպատակ երկրից դուրս եւս վաճառքներ իրականացնել։ Ունեմ, այս պահին դիտարկում եմ մի քանի հարթակ, որոնց շնորհիվ կկարողանամ նաև արտահանում կազմակերպել, բայց ելի աշխատակիցների հետ կապված պահանջարկն ու առաջարկը բավարարելու խնդիր է առաջանալու այստեղ, երբ արդեն աշխատակիցները գոնե կլինեն 3-ը, արդեն կմտածենք արտահանման հետ կապված։ Այս սկզբում ասացիք, որ երբ նոր էիք կերպարները ստեղծում, վառարանում վառում էիք, այդ process-ը ես մի քիչ լավ չեմ հասկանում։ Ուզում եմ մեզ ներկայացնեք լսողներին, դիտողներին, կարծում եմ եւս հետաքրքիր կլինի կավը ինչ փուլերով է անցնում, մինչև հասնում է այդ բում process-ին։ Դեռ չներկված կավը, չլաքապատված կավը, երբ որ դնում ես վառարան, ընդամենը 5 րոպե թեկուզ ավել վառարանում կամ սխալ ջերմաստիճանում 5 րոպե մնալուց հնարավոր է առաջանան ճաքեր, գունային փոփոխություններ, լրիվ սևանալու կամ այլ գույներ ստանալու, օրինակ սպիտակը դառնա շագանակագույն եւ այլն, կամ ճաքեր առաջանան կամ ինչ որ պղպջակներ ու այդ ամենը ահագին ժամանակատար է հասկանալ, թե կոնկրետ ինչ ջերմաստիճանով թրծես կավդ, որպեսզի կամ ինչ կերպար է ինչ ջերմաստիճանով, որպեսզի ներսի հատվածում չթրծված, այսպես ասած, հում կավ չմնա, որը որ ուղղակի կփշրվի։ Բավականին այդ երկար ժամանակ խլեց, մինչև հասկացա կոնկրետ ու փորձարկումներ, տարբեր կավերի տեսակներ կան, տարբեր գույների հետ տարբեր աշխատանք, օրինակ այն կավերը, որոնք որ ունեն կաշվի էֆեկտ, լրիվ այլ ձևով են թրծվում, իսկ սովորական կավերը լրիվ այլ ձևով։ Բայց փաստորեն ստացվեց ընդամենը գտնել տարիների փորձի շնորհիվ գտնել են ջերմաստիճանները յուրաքանչյուր կավի դեպքում, որը որ կհամապատասխանի իրեն։ Ընտանիքի անդամները գաղափարին կողմ էին ի սկզբանե, թե միայնակ եք այդ պայքարի ճանապարհը սկսել։ Կողմ էին ու շատ են աջակցել, ամուսինս այդ ժամանակ դեռ ընկերություն էինք անում, մաքսիմալ շատ աջակցել էր ամեն ինչով ու մի պահ էր գալիս, երբ որ ես պատվերներով արդեն շատ լցված, ինձ մոտ արդեն ինչ որ պանիկա էր սկսվում, արդեն պատվերները շատ են, ես չեմ հասցնում դասերս, աշխատանքս, մի խոսքով ու ինչ որ պահ եկավ, երբ որ ամուսինս սկսեց ինքը տուփերը սարքել գոնե, որպեսզի այդ ամենը գոնե արդեն ես չզբաղվեմ այդ ամենով։ Հա, ու մինչև հիմա էլ արդեն ինքն է սարքում, եթե լավ է ստացվում, սարքի դուրը։ Ինչ որ մի պահի դառնում է ընտանեկան բիզնես։ Հա, արդեն ընտանեկան բիզնես դարձավ, տուփերը մեր տուփերից եւս Հայաստանում չկա, նույնիսկ այն դանակը, որը որ մենք տուփերը կտրում ենք, հատուկ պատվիրել ենք, պատրաստել են, տուփերից է չունենք Հայաստանում ու շեշտը դրել եմ ես ամեն դետալի մեջ հենց նրա վրա, որ չկրկնվի, անընդհատ չկրկնվի, որովհետև մարդկանց աչքը նույնիսկ հոգնել են նույն նվերներից, հոգնել են անընդհատ նույն բանը տեսնելուց։ Ու կարծում եմ ստացվել է թե տուփերի դեպքում, թե կերպարների դեպքում միայն բաժակներն էր սկզբում, հետո արդեն ավելացան նաև արձանիկները ու եւս երկու տեսակի պրոդուկտ լինելու է շուտով։ Էդ էլ գաղտնի ենք։ Հա, այդ դեռ չեմ բարձրացնում, որովհետև դեռ փորձերի փուլում են անընդհատ դեռ չի ստացվում այն արդյունքը, որը որ ես եմ ուզում, ինչ որ բան ընկնում է վրայից, ինչ որ բան փոխվում է, ու երբ որ արդեն կհասնի այն իդեալական վիճակին, արդեն կհրապարակեմ իմ էջերում։ Կերպար ստեղծելիս ինչպես եք բնավորություն դնում նրա մեջ։ Ինչ եք անում, որ այդ կերպարը լիարժեք լինի ու բնորոշի այն մարդուն, ում համար դա նվեր է լինելու կամ ում համար հենց ինքն է պատվիրել։ Իրականում երբ նկարն ուղարկում են հաճախորդները, արդեն ես պատկերացնում եմ թե դետալային, թե մնացածը ինչպես են հենց արդեն անհատականացված լինելու ու երբ արդեն մազերը, շորերը ավելացնում ես տիկնիկի մարմնին, արդեն նկարով նայելիս նույնիսկ սկսում ես հասկանալ, թե այդ մարդը ինչ տեսակի է, թե հագուստից, թե մնացածից ու հենց դա է պատճառը, որ ամեն տեսակի պատվեր չի, որ ես ընդունում եմ, օրինակ կան հագուստներ, կան ինչ-որ դետալներ, որոնցով որ պատվերներ ես ուղղակի չեմ ընդունում, չգիտեմ, շատ եղել է, երբ որ ուզել են ինչ-որ խաչերով կամ այլ դետալներով ավելացումներ, ես այդ ամենը ուղղակի չեմ ընդունում, որովհետև իմ ձեռագիրը այդ ամենում ուղղակի, այսպես ասած, կորում է։ Դրա համար նաև հաճախորդների հետ մենք համապատասխանեցնում ենք, ինչ-որ դետալ փոխում ենք, ինչ-որ բան ավելացնում ենք ու հիմա երբ արդեն թե մասնագիտական գործիքներ, թե մնացածը կարելի է ավելացնել, ավելի անհատականացված է դառնում։ Ամենահետաքրքիր փուլը որն է ձեզ համար։
ամենավերջին լաքապատման փուլը, երբ արդեն գիտեմ, որ վերջ, թրծել եմ, հանել եմ, ոչ մի բան չի ճաքել, ոչ մի բան չի, պղպջակներ չեն առաջացել, ու այդ արդեն երբ որ լաքապատում ես ու գիտես, որ վերջ, արդեն սիրտդ հանգիստ է դառնում ու աշխատանքդ արդեն վերջնականացվում է։ Մշտապես ցանկություն ունեք հենց համացանցում վաճառքներ իրականացնել, թե այլ նպատակներ կան, օրինակ խանութ սրահ ունենալ կամ այլ մասնաճյուղեր տարբեր տեղերում, չնայած որ գիտենք, որ դարը հնարավորություն է տալիս եւ անգամ ստիպում ու պարտադրում է հենց ցանցում ներկայանալ, ասում են, չէ՞ որ բիզնեսը եթե չկա ցանցում, ուրեմն այն գոյություն չունի։ Ոնց եք դուք պատկերացնում։ Մենք ժամանակին մոլերից մեկում ունեինք խանութ, որը որ գրեթե 6 ամիս գործեց։ 6 ամիս հետո մենք դադարեցրինք խանութի գործունեությունը, որովհետև խանութի գործունեությունը չուներ այն վաճառքների թիվը, ինչ որ ունեի ցանցի միջոցով։ Բացի դրանից արդեն բալիկից ծնվելու ժամանակներ ու էլի պահանջարկ առաջարկի բավարարման խնդիր էր առաջանում։ Մի խոսքով խանութը փակեցինք, բայց ցուցահանդեսների շատ մասնակցում ենք։ Big Christmas Market-ը բաց չենք թողնում, որովհետև Հայաստանում ամենամեծ ցուցահանդեսներից մեկն էր։ Նախատեսում եմ առաջիկայում թեկուզ արտերկրում ունենալ խանութներից որևէ մեկում ստենդ, որտեղ որ կլինի հայկական նախշերով տիկնիկներ, տարազներով տիկնիկներ, թե տղայի, թե աղջկա կերպարներով կամ մեր մնացած խորհրդանիշներով ազգային։ Այդպես դրսում դե բնականաբար սպառումը ավելի շատ կլինի հենց հայկական, հենց մեր խորհրդանիշներով ինչ որ տիկնիկներ կլինեն։ Ես կարծում եմ ճիշտ եմ հիշում, որ երբ Edge-ը նոր կար եւ անգամ մինչեւ վերջին ժամանակները միայն ձեռքերն էին երևում այդ ամբողջ process-ը ներկայացնելիս, ձեր դեմքը չէր երևում, ձեզ ոչ ոք չէր ճանաչում, բայց վերջին շրջանում նույնիսկ ձեր գլխավոր նկարում արդեն դուք եք, բոլորը ձեզ դեմքով գիտեն։ Ինչպես այդ որոշումը եղավ, որ այ դուք էլ ձեր լսարանին արդեն ծանոթ լինեք, ճանաչեն ով է այս ամենի հետևում կանգնած եւ միայն ձեռքեր չերևան, ով ներկայացնում է այս ամբողջ գեղեցիկ հետաքրքիր աշխատանքը։ Իրականում, ինչպես ցանկացած բիզնեսում, իմ բիզնեսում եւս անձի բրենդինգը մեծ նշանակություն ունեցավ ու մարդկանց կողմից ճանաչվելը ավելի շատ ինչ որ նոր մակարդակի դուրս գալն էր, օրինակ ինչ որ չգիտեմ, կոմպլեքսների հաղթահարում էր ենթադրում իրենից, կոմպլեքսներից բացի նաեւ, չգիտեմ, ինչ որ վիդեոներ, որտեղ որ խոսքը ձևակերպված կլինի, որտեղ որ շարադրանքը կլինի գեղեցիկ, հետաքրքիր ու գրավիչ ինչ որ տեքստեր կլինեն։ Բավականին երկար եք այն կետին, որ ես եւս Երևան Edge-ում բացի տիկնիկներից ու բացի ձեռքերից, ինչպես նշեցիք, հիմա կամած ուզում եմ հաղթահարել այն բարիերը, որ ընտանիքը ու երեխան կամ, չգիտեմ, ամուսինը Երևան Edge-ում, որովհետև ինչպես նշեցի, բիզնեսը նաև ընտանեկան է ու ամենքը իրենց ներդրումը ունեն այս ամենում։ Դեմքով պիտի ճանաչել ու բնականաբար լսարանի կողմից միշտ հետաքրքրություն է առաջանում ընտանիքի հանդեպ, երեխայի հանդեպ ու այդ պարտադրանքն է նաև ստիպել, որ ինչ որ չափով դուք էլ ներկայանաք։ Հա, միանշանակ պարտադրանքը, որովհետև հավատարիմ լսարան ձեռք բերելու ուրիշ տարբերակ ուղղակի ես չեմ տեսնում ու ինչպես նշեցի, անձի բրենդինգը այդ ամենա հենց հիմնավոր դերեր ունենում է։ Լսարանի հետ ոնց եք շփվում։ Այս պահին ընկերական հարաբերություններ են, թե ինչ որ այսպես հեռավորություն եք պահում, միայն վաճառքների մասով է ձեր շփումը։ Դեռևս 80-20% հարաբերակցությունն եմ պահում, 80% աշխատանքներ, 20% ես։ Ու կարծում եմ, որ բիզնես էջերի դեպքում այդ ամենալավ ու օպտիմալ լուծումն է, որովհետև երբ արդեն 80-ից ավելի քիչ լինի իմ բաժակները կամ կավե կերպարները, արդեն կդառնա անձնական բլոգի կվերածվի ու չի ծառայի այն նպատակին, որի համար որ ստեղծվել էր Edge-ը։ Կարծում եմ 80-20 հարաբերակցությունը հենց իդեալականն է, որ կարելի է Edge-ում ներդնել։ Շնորհակալ եմ ձեզ զրույցի համար, կարծում եմ հետևորդներին շատ կհետաքրքրի են նորությունները, որի մասին խոսեցիք, հուսանք, որ դա ուշ չի լինի եւ շատ սպասացնել չեք դա,
ձեզ հաջողություններ եմ ցանկանում, մեզ լսողներին եւ դիտողներին էլ ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել, որ ցանցի մարդիկ հաղորդումն եք լսում կամ դիտում։ Իմ զրուցակիցը Անժելա Մալոյանն էր, Կավե բրենդի հիմնադիրը եւ բլոգեր, իսկ ձեզ համար Մոնիկա Մամյանն էր աշխատում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, լավ եղեք։